Բարյասիլի քուրեդիխպանե ջան, մենք շարունակում ենք հռոմեացի ստղտի վերլուծությունը, արդեն մենք 5-րդ գլխի 2-րդ համարում ենք եւ 2-րդ համարի մեջ, եթե հիշում եք, մենք նայեցինք որպես հետևանք առաջի համարի, որտեղ առաջի համարում կարդացինք, մենք արդեն ամբողջացած առաջի գլխից մինչեւ 4-րդ գլուխ առաքյալը ամբողջացրեց, բերեց հավատքով փրկության միակ միջոցին եւ ասեց, ուրեմն մենք հավատքով արդարացած լինելով հաշտություն կամ խաղաղություն ունենք Աստծո հետ միակ միջնորդի Հիսուս Քրիստոսի ձեռով եւ սրա հետեւանք մենք նայեցինք, որ ընդհանուր առմամբ որպես այս ամենի հետեւանքում վերստին ծնված անձը ինչ նոր հատկություն կամ բնութագիր ունի Քրիստոսի մեջ։ Եվ հիշում եք, մենք հարց տվեցինք, որ շատերին, երբ որ հարց ենք տալի, շատերը պատասխանում են, չեմ խմում, չեմ ծխում, չեմ հայոյում, եկեղեցի եմ գնում, մոմ եմ վառում կամ, այսինքն, այստեղ պետք է ասենք, որ անհավատը նույնպես չի ծխում, չի խմում, շատ բարոյական անձին կան, բայց նրանք փրկություն չունեն։ Այստեղ առաքյալն ավելի խորը ուսուցման արդյունքում, ընդհանուր իր բոլոր կառուցած աստվածաբանության սկզբունքների հիմքի վրա, ցույց է տալիս, որ անձը առաջին ունի նոր առավելություն, այն է մուտք Աստծո ներկայության մեջ։ Այսինքն, մինչ այդ Աստծո ներկայության մեջ անձնություն ունի, որտեղ մենք բոլորս գտնվում ենք Աստծո թշնամական վիճակում։ Միայն Քրիստոսով, միակ միջնորդով, այս հավատքով արդարանալու հաշտության, Աստծո հաշտության արդյունքում, հետևանքում անձը որպես նոր առավելություն, նոր ստեղծված անձ ուներ մուտք Աստծո ներկայություն։ Եվ սա շատ կարևոր է, մենք հետագայում ավելի կխոսենք, թե ինչ առավելություն, ինչ արտոնություն ունի հավատացյալը իր աղոթքին, ինչպես է պատասխանում Աստված։ Երկրորդ, մենք տեսանք, որպես հետևանք ունի նոր կարգավիճակ, ոչ միայն մուտք ուներ Աստծո ներկայությունը, այլ մուտք ուներ Աստծո շնորհքի մեջ եւ գրված էր, որ հաստատ կանգնած է։ Այս հաստատ կանգնած են մենք շեշտեցինք, որ առաքյալն օգտագործում է հունական քերական կերպ, որը ցույց է տալիս ժամանակահատված, բայց առավել ցույց է տալիս ժամանակի ընթացքում կատարված գործողություն եւ շեշտը դրված չի այդ գործողության վրա, այլ այդ գործողությունից հետո, թե ինչպիսի կարգավիճակ տվեց Աստված այդ մարդին իր առաջ։ Այսինքն, այստեղ շեշտը դրված չի գործողության վրա, այդ գործողությունից բխած նոր կարգավիճակի վրա։ Եւ մենք ասացինք, որ հենց արդեն 5-րդ գլխում 4 անգամ առաքյալն արադառում է այս սկզբունքին։ Առաջինը մենք տեսանք, տեսեք 2-րդ համարում, որ ընդունեցինք հավատքով, այս ընդունել նշանակում է ոչ միայն մի օր մենք ընդունեցինք, այլ մենք արդեն տիրում ենք այդ ամենին, այդ ամենը մեզ է պատկանում, մենք ընդունեցենք, անդադար ընդունողներն ենք, այսինքն դա արդեն մեզ է պատկանում, դա մեր կարգավիճակն է, այլ կանգնած ենք, հետևից մենք տեսանք, որ կանգնած ենք նաև 2-րդ համարում, նույնպես կանգնած ենք, ցույց է տալիս վստահ իմացություն ունենք, վստահ ենք, այսինքն սա մեր բնութագիրն է, ոչ թե պարզապես մենք կանգնած ենք, այս կանգնած ենք բառը առավել նշանակում է, որ հաստատուն եւ արմատ գցած ենք, այսինքն անշարժ, անխախտելի ենք կանգնած, որովհետեւ մի պարագա, որովհետեւ մեկը չի կարա մեզ այդ վիճակից հանի, սա կարևոր է, որովհետեւ սա տեսանք, որ նույնպես նշանակում է, այսինքն նոր կարգավիճակը, որ ամուր կանգնած ենք։ Մյուսը մենք տեսանք 3-րդ համարում, եւ ոչ միայն այսքան, այլ նեղությունների մեջ էլ պարտվում ենք, գիտենալով, այս գիտենալով բառը նույնպես այդ պերֆեկտ կարգավիճակ, պերֆեկտ կերպն օգտագործած, այն նշանակում է ոչ թե պարզապես մի բան մենք իմացանք, այլ մենք վստահ իմացություն ենք, այսինքն մենք այս հասկացողության մեջ ենք, այս իմացությունը հարատև է, մենք այդպես ենք մտածում միշտ, սա մասին է, գիտենալով, չի ասում, որ մի բան իմացանք, սա ցույց է տալիս, որ մեր մտածելակերպը արդեն փոխվել է, այսինքն իմանալով Աստված մեզ տվել է նոր մտածելակերպ, մենք արդեն այդպես գիտենք միշտ, սա մասին է։ Մյուսը եւ 5-րդ համարում հույսն չի ամաչեցնում, որովհետեւ Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգու ձեռով, որ տրված է մեզ, եւ նայեցինք, որ փռված է բառը նույնպես նույն կերպով օգտագործված, այն նշանակում Աստծո սերը լեցված է եւ այնքան է լեցված, որ միշտ լեցուն վիճակի մեջ է, այսինքն սա մի բան է, որը ցույց էր տալի, որ անձը, ում կյանքում Աստված շնորհքով գործողություն կատարեց, այս գործողության հետևանքում այս անձի կարգավիճակը Աստծո առաջ փոխվեց։ Իհարկե, հետագայում մենք տեսնում ենք, որ եթե անձը Քրիստոսով արդարացավ, նրա կյանքամուտ գործում Աստծո կողմից Աստծո շնորհքով ներգործված սրբացման ընթացքը եւ առաքյալը ցույց է տալի, որ հավատացյալին Սուրբ Հոգին սկսում է նմանեցնել Աստծո խոսքի հետ զուգահեռ, սկսում է նմանեցնել Քրիստոսին։ Սա սրբացման ընթացքը, բայց սա չէր վերաբերվում փրկությանը, սիրելիները, սա վերաբերվում էր Աստծուն փառավելու կամ մեր կյանքով Աստծուն արտահայտելու։ Այսօր կանադառանք 3-րդ կետին, 3-րդ ասպեկտին, թե ինչ է փոխվում հավատացյալի կյանքում, վերստին ծնունդում կամ երբ որ շեշտում ենք, որ ինքը նոր ստեղծված է։ Իմիջիալոց հիշեք, որ երբ որ խոսում ենք նոր ստեղծվածի մասին, սա չի նշանակում, որ հին անձը պարզապես որոշ բաներ ունի իր մոտ փչացած, վերցնենք ասենք մեքենան, եւ հիմա Աստված այդ մարդու հինները հանում եւ մասերը դնում եւ նորոգում է, կամ հինը վերցնում, նորոգում, դնում է տեղը, այդպես չի սիրելներս։ Միանշանակ իմացեք, որ հիները անցան, նշանակում է հինը մահացավ,
Նշանակում է հինը մերժվեց, հինը պատժվեց, այսինքն հին մարդը, մեղավոր մարդը պիտի մահանա, եւ այդ մահը մենք ունեցանք Հիսուս Քրիստոսի մեջ։ Եվ առաքյալի միջալու ցայ ասոցացում 6-րդ գլխում արդեն որ կարադառնանք, ասում է Քրիստոսի մեջ դուք մահացաք մեղքի մարմնի համար։ Սա կարևոր է, որ մենք հասկանանք, այսինքն մենք պետք է անկալենք, որ նոր ստեղծված չի նշանակում հինը նորոգված, նոր ստեղծված նշանակում է հիներն անցան, վերացավ եւ հիմա ամեն բան նոր է, նոր էություն, նոր սկզբունքներ, նոր մտածելակերպ, նոր կարգավիճակ Աստծո առաջ, տեսնում եք, սա շատ կարևոր է։ Բայց եկեք նրանք, որոնք այս հասկացողությունը չունեն, մանավանդ երկրորդը, որ մենք նայեցինք, որպես նոր կարգավիճակ կանգնած են ամուր նրա շնորհքի մեջ, նրանք, որոնք չունեն, նրանց կյանքը կախված է մազից։ Ինչի՞, փորձեմ բացատրեմ ավելի եւ անդրադառնանք երրորդ կետին։ Որովհետեւ տեսեք, նրանց համար կապ չունի, թե ինչպես ես հավատում հիմա, որովհետեւ վաղը կարող է մի գուցե մի մեղ գործես, որը քեզ քաշտա դժող։ Այսինքն ես մարդկանց մոտ հասկացողությունը սա է, չկա այս հաստատ կանգնած ընկալումը, չկա, որ Աստված նրանց պահում Քրիստոսի մեջ, այլ պարզապես Աստծով, Քրիստոսով շնորհքով փրկվեցին, բայց հիմա իրենք իրենց գործերով, ձեռքբերումներով պահում են իրենց Աստծո շնորհքի մեջ կամ փրկության մեջ։ Եվ սա խեղաթուրված ավետարանն է։ Այս մարդկանց կյանքում չկա ուրախություն, չկա վստահություն, որ Քրիստոսը անդադար ներմուծում է շնորհքի իրանց կյանք։ Չկա ուրախությունը, ինչի՞, որովհետև կապ չկա Քրիստոսի հետ։ Իրենց գործերով արդարանալ փորձողը երբեք չի կարա ուրախանա, որովհետև նա ունի մի այլ պարծանք, մանավանդ հիմա մենք խոսելու ենք որպես երրորդ կետ պարծանքը, որովհետև տեսեք, օրինակ երկրորդ գլխի մեր մյուս հատվածը, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնել, որ նրանում կանգնած ենք եւ պարծենում ենք, անդրադառնալու ենք սրան հիմա, որպես երրորդ կետ, որ հավատացյալը վրեստի ծված անձը ունի պարծանք, եւ սա չի նշանակում, որ պարծանք չուներ, հիմա պարծանք ունի, փոխվել է նրա պարծանքի առարկան եւ փոխվել է նրա պարծանքի պատճառը, հիմքը, սա ենք մենք նայելու։ Բայց այս անձին չունենց ասելնես, որովհետեւ չունեն վստահություն, այսինքն նրանք չեն ընկալել, որ կանգնացրեց Աստված իրենց կանգնեցրել է հաստատ եւ ամուր շնորհքի մեջ։ Ոչ թե միայն շնորհքը, մի օր եկավ, նրանք հաղորդություն ունեցան շնորհքի հետ, այլ պարզապես պետք է հասկանանք, որ շնորհքի մեջ մեզ Աստված պահում է։ Սերներս, նրանք, որոնք ապաշխարեցին, որոնք դարձի եկան, մի բան պետք է մենք ընկալենք, որ ոչ միայն Աստված ներում է մեր մեղքերը, որտեվ կա այսպես ընկալում, ասում են Աստված ներեց մեր անցյալ մեղքերը, իսկ ապագա մեղքերի համար դեռ հլը չգիտենք, միգուցե նրանք քաշտան մեզ դժող։ Այսինքն, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ անձը չունի վստահություն, որ նույնիսկ Աստված իր կյանքում ներգործում է սրբասման ընթացքը եւ մեղքի դեմ պայքարը։ Մեղքի դեմ պայքարի մեջ զորացնողը մեզ Աստված է, սերներս։ Մեզ մղող այդ պայքարի Աստված, Աստծո գերագույն շնորհքը, այն շնորհքը, որ ունիվերսալ կերպով գործում է մարդու կյանքում։ Եվ այստեղ է, որ շատ հաճախ մենք կասկածում ենք նրանք, որոնք փորձում են դեր գործերով արդեն, հիշում եք առաքյալն ինչ ասում, ասում է, եթե ասում ես շնորհքով լավ արեցիք, շնորհքով բրկեցիք, բայց հիմա եթե ուզում եք գործերով արդարանալ, գործերով ձեզ պայել Քրիստոսի մեջ, Քրիստոսը ձեզ ոչ մի օգուտ չի անի։ Սա է կարևոր, որ մենք հասկանանք։ Եվ հենց այս առումով, որ երբ որ մենք խոսում ենք կարգավիճակի մասին, տեսեք, ես մի քիչ ավելի խորացա երկրորդ մեր կետի մեջ, որը կարգավիճակն է, որ մենք ամուր կանգնած ենք շնորհքի մեջ, որտեղ սա շատ կարևոր է։ Եվ ի միջայլոց, ընդհանուր հռոմեացիս թղթում, քանի որ առաքյալը միշտ փորձում է ներկայացնի որպես գլխավոր միտք հռոմեացիս թղթի ճշմարիտ ավետարանը, եւ ինքը փոկելու է այն ամեն հավակնությունները, որոնք ուզում են դառնալ փրկության միջոց ճշմարիտ ավետարանից, եւ որպեսի մաքուր ներկայացնի ավետարանը շնորհքով եւ ձրի փրկությունը Քրիստոսի Հիսուսով եւ հավատքի միջոցով, առաքյալը անդրադառնալու ասած, թե շնորհքը միշտ ներկայացնելու որպես գերագույն գործոն հավատացյալի կանքում։ Առանց Աստծո շնորհքի ես քրիստոնյա չեմ կարա կոչվել նույնիսկ սերներս, առանց Աստծո շնորհքի։ Այն Աստծո շնորհքն է, որ ինձ մխիթարում է Քրիստոսով, այսինքն Սուրբ Հոգու գործունեությունը Աստծո շնորհքի վրա մատակարարելն է։ Աստծո շնորհքն է, որ ինձ հասկացնում է Աստծո խոսքը, Աստծո շնորհքն է, որ ինձ պահում է, որ ինձ սրբաստում է, այսինքն ամեն գործով եւ Աստծո շնորհքով ես մտնելու եմ կամ ողորմությունով, ներգործությունով մտնելու եմ Աստծո փառք։ Եվ հենց մեր երրորդ հատվածը, երկրորդ համարի սա է, որ փապարծենում ենք Աստծո փառքի հույսով, այսինքն ես գիտեմ, որ վստահ եմ, որ Աստված ինձ մցնելու է այդ փառքը, որտեվ այն գործը, որ Աստված իմ կյանքում սկսեց, ըստ Ֆիլիպեցի առաջ գլխի 6-րդ 7-րդ համարի, այն գործը, որ Աստված իմ կյանքում սկսեց, իր ավարտին կհասցնի։ Եվ սա մենք պետք է հասկանանք, որ վերստին ծնված անձ ասելով ի նկատի ունենք
Գերագույն, բարձյալ, ամենակարող, իմաստուն Աստծո գործը մեր սրտերի մեջ։ Ոչ թե պարզապես իրավական մի ակտ է կատարվել, Աստված ասել է՝ արդարացրեցի, բայց հետո կարող է այս մի բան գործեմ եւ այդ արդարությունը չհամարվի։ Սա արդեն խեղաթուն է, թե Աստված երեք, այսօր եւ հավիտյան անփոփոխ է եւ նրա հրճակումն է անփոփոխ սերներս։ Սա կարեւոր է։ Ուրեմն մի կարևոր շեշտ նաև կուզեմ սրան անդրադառնալ։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք փոխված կարգավիճակի մասին, շատ հետաքրքիր է, որ Աստվածը նաև անդրադառնում է, ասան ինքը ներկայացնում է եկեղեցին մի քանի կետերով, ներկայացնում է որպես Աստծո տաճար, ասում է դուք էլ հոգևոր քարեր, որպես շինվում եք հոգևոր տաճարին, որ Աստված բնակվի ձեր մեջ։ Առաքյալ ներկայացնում է որպես Քրիստոսի մարմնի անդամներ, որպես Քրիստոսի ընտանիքի անդամներ։ Այստեղ պետք է հասկանանք, երբ որ առաքյալը ներկայացնում է մեզ Աստծուն որպես հայր, ça նշանակում է մեր կարգավիճակը Աստծո զավակ լինելն է։ Տեսեք, մենք ունենք կարգավիճակ, դեռ մինչև Քրիստոսով չհաշտված մենք բարկության որդիներ ենք, բայց այդ հավատքով արդարացած լինելով, Աստծո այդ հաշտություն ունենալով միակ միջնորդ Հիսուս Քրիստոսի միջոցով մենք Աստծո զավակներ ենք, սա մեր կարգավիճակն է։ Հարց. Հայրը բարկանում է իր զավակների վրա։ Իհարկե բարկանում է։ Հայրը պատժում է իր զավակներին։ Իհարկե պատժում է։ Հարց. Իսկ հայրը մերժում է նրանց, կացը փոխում է նրանց կատեգորիան, ասում դուք իմ զավակները չեք արդեն։ Ոչ, սերներս, հայրը մեզ մեր վրա բարկանում է, մեզ պատժում է, բայց այս ամենը խրատի տեսանկյունից է, եւ մենք սա կարող տենանք Եփրեացիս 12-րդ գլխում, որտեղ առաքելը ցույց է տալի, որ ձեզ խրատում է, որպեսզի իր սրբությանը հաղորդանի, որպեսզի նմանեստի մեզ իր որդուն։ Դրա համար ենք մենք վստահ, որ այն ամենին, ում Աստված նախասահմանեց, ում որ կանչեց, նրան արդարացրեց, նրան էլ փառավոր արեց, եւ այստեղ ենք տեսնում, որ բարի գործակից ամեն բան, նրան ինչի, որովհետեւ նմանեստում է մեզ իր որդուն, որպեսզի մենք առավել արտահայտենք, որովհետև Քրիստոսին նմանվելով է, որ ես նմանվում եմ Աստծուն, որովհետև միակ Աստծո պատկեր կրող անձը որպես մարդ Հիսուս Քրիստոսն է։ Դրա համար որպես երկրորդ Ադամ Աստված ինձ նմանեցնում է երկրորդ Ադամին, որովհետև ես առաջի Ադամի բնությունը կրել եմ Ադամի մեջ լինելով, շնչավոր լինելով, հիմա ես նոր անձ եմ, հոգևոր, վերստին ծնված, սա կատեգորիան, այսինքն սա մարդու նոր կատեգորիան է, կարգավիճակն է Աստծո առաջելներս։ Սա մի բան չի, որ փրկությունը եղավ եւ կորավ։ Պետք է մենք ճիշտ հասկանանք Աստվածաշունչը ինչ է խոսում փրկության մասին։ Իմիջիալոս նրանք, որոնք փրկությունը աղավաղում են, այս առումով նրանք նույնիսկ փրկությունը չեն էլի մասել ինչա։ Եվ իմ աղոթքն է, որ Աստված ավելի այդ շնորհքը նրանց կյանք բերի, որպեսզի ողորմությունը ճաշակելով հասկանան, որտեղ բարի գործերի մղումը միայն Աստծուն սիրելն է, միայն այն շնորհքը, որ Աստծուն ստացանք, շնորհակալ լինելն է, ոչ թե բարի գործեր անենք, որպիսի մեզ պահեն Քրիստոսի մեջ, այլ մենք արդեն Քրիստոսի մեջ հաստատել է մեզ Աստված, եւ հետեւանքում է, որ մենք այս բարի գործերը անում ենք որպես շնորհակալություն, որպես ուրախություն եւ ցնծություն, որ Քրիստոսը մեր կյանքում ամեն բան արել է։ Այսինքն մենք ոչ թե մեր ուշադրությունը մեր անձի վրա է, թե մենք ինչ ենք անում Աստծո համար, այլ մեր ուշադրությունը Աստծո վրա, թե ինչ արեց արդեն Աստված մեզ համար։ Սա շատ կարևոր է, մենք ընկալենք։ Ուրեմն սիրելի բարեկամս, երբ որ Աստված մեր մեղքերը ներում է, այն ոչ միայն մեր մեղքերն անելու, այդ ներելով Աստված փոխում է մեր կարգավիճակը իր առաջ։ Եվ այս առումով մենք ամուր կանգնած ենք շնորհքի մեջ։ Երրորդը, որ ուզում եմ մենք առադառնանք որպես հետևանք, տեսանկյուն կամ կարելի ասել ճշմարտություն կամ բնութագիր կամ հատկություն, որ ունի վերստին ծնված անձը, դա պարծանքն է։ Եկեք ընթերցենք երկրորդ համարը, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնելն էլ, որ նրանում կանգնած ենք եւ պարծենում ենք։ Գիտեք, այստեղ հետաքրքիր է, որ մեկը մյուսից հետևում է։ Որով ընդունեցինք, այս ընդունելը շատ կարևոր է, որ մտնում ենք շնորհքի մեջ եւ նրա մեջ ամուր կանգնած ենք, եւ այս ամուր կանգնած, այսինքն այդ մեր կարգավիճակից բխում է պարծանքը, մենք ունենք պարծանք Աստծո մեջ։ Հետաքրքիր է, որ այստեղ մենք չենք խոսում, որ հավատացյալը կամ անհավատ անձը չուներ պարծանք, եւ հիմա Քրիստոսի մեջ նոր ինքը պարծանք ունեցա։ Ոչ, ձերներս, պարծանք հասկացողությունը այստեղ ոչ թե մենք պարծանք չունենք, պարծանք ունեցանք, այլ այն պարծանքը, որը ուղված էր մեր անձին, մեր ձեռքբերումներին, մեր կարողությանը, մեր պոտենցիալ էությանը որպես մարդ, հիմա այս պարծանքը փոխեց իր կարգավիճակը, այս պարծանքի պատճառը դարձավ ինքը Աստված, այսինքն մենք պարծենում ենք Հիսուս Քրիստոսով, եւ այս հատվածում մենք դեռ նայում ենք, որ պարծունում ենք Աստծո փառքի հույսով, այսինքն որ մենք կմտնենք Աստծո փառք, որ Աստված մեզ կմցնի իր փառք, մենք պարծենում ենք սրանով։ Սա պարծանք չի, որ իմ անձի վրա է, շատերը սխալ են ընկալում։ Մի տարեց եղբայր ունենք, երբ որ խոսում ենք փրկության վստահության մասին, ասում է դու պարտ ես, ասում է ինչի մեջ, ասում է դու փարտ ես, դու գոռոզ ես,
որ դու փրկված ես, բայց ուշադիր եղեք սերներս, ես պարտությունը պարծանքը իմ անձի վրա չի, որ իմ կարողությունով եմ ես փրկված, իմ պարծանքը Աստվածա, որ իր ողորմությունով եմ փրկված եւ իր շնորհքով, այստեղ հպարտության բան չկա, հակառակը խոնարհությունը, ես աղբ եմ, ուրիշ ոչինչ, ես չգիտեմ ինչի Աստված ընտրեց այդ աղբին, բայց Աստված ընտրեց իր ողորմությունով եւ իր սուվերեն կամքով, իր գերիշխանությունով, եւ այստեղ ես որևէսե մի բան չեմ կարող, բայց այստեղ կարևորը հասկանանք, որ պարծանք հասկացողությունը ուղղակի ուղղված է Աստծո անձի վրա, ոչ թե իմ կարողության։ Հիմա եկեք ավելի խորը նայենք այս հատկությանը։ Հենց ինքը հռոմեացիս թուղթը, եթե ուշադիր եք, արդեն իսկ առաջի գլխից առաքյալը խոսում է պարծանքի մասին, բայց խոսում է սխալ պարծանքի մասին։ Օրինակ, տեսեք, առաջի գլխի հենց առաջի համար առաջի գլխի 30 համարում հիշում եք, երբ որ առաքյալ ներկայացրեք, թե ինչի է գալի Աստծո բարկությունը մարդկանց վրա, ինքը երկու կարևոր պատճառ շեշտեց։ Ասաց, որովհետև երկնքից Աստծո բարկությունը հայտնվում է մարդկանց ամեն անբարեշտության եւ անիրավության վրա։ Հետագայում մենք նայենք, եթե մի զանգագրությունը նայեք, կտեսնեք, առաջին դուք կտեսնեք, որ անբարեշտությունը սերտ կապված է մարդ եւ Աստված հարաբերությանը հետ, եւ անիրավությունը մարդ եւ մարդ, եւ այս անիրավության պարագայում օղակներում 30 համարում առաքյալը մի բառ է շեշտում, ալազոն, որը նշանակում է գորոզներ, եկեք ընթերցենք, եւ սա հատկությունը մի մեծ ցուցակ է ներկայացնում, թե ովքեր են հեթանոսները, ինչով են նրանք մեղավոր, եւ սա անիրավության դաշտն է մեկը մյուսի հանդեպ, եկեք ընթերցենք 30 համարը, որ Աստծո իրավունքը մի ներողություն, տեսեք, քսուներ, բամբասոներ, ուշադրին նայեք, ամեն մի հատկության միջուկ որպես, ինչը կա, էգոցենտրիզմը, տեսեք, քսուներ, դա շողոքորթողներ, իրենց անձին, իրենց համար տեղ պատրաստողներ, ոտի տեղ դնողներ, քսուներ, առաքյալ 30 համարում, բամբասողներ, բամբասողներն ովքեր են, բամբասումը, որպիսի իրանց բարձրացնի դիմացինին ցածրացնելով, այսինքն դիմացինին ցածրացնելով է փորձում իրեն բարձրացնի, բարձր ցույց տա, բամբասողներ, աստվածատողներ, թշնամանողներ, ամեն տեղ կտեսնեք, որ միջուկում մարդու սնապարտությունն է իրանց, հետևից ասում է, տեսեք, անբարտավաներ, գորոզներ, չար բաներ հնարողներ, ծնողներին անազանդեր, այստեղ ալազոն բառն է, այս գորոզներ, որ նշանակում է անձ, ով իր ամբողջ կյանքում զբաղված է ինքնագովազդով, նայեք աշխարհին, բոլոր մարդիկ տարապում են այս հիվանդությունով, սա հիվանդություն չի, սա քրոնիկ հիվանդություն է, ասենք, սա մեղքի բնության արտահայտություններից մեկն է, ինքնագովազդ, որևէցը մեկը չի խոսում իր սխալների մասին, բոլորը խոսում են իրենց առավելությունների մասին, ինչի, որովհետև ինքնագովազդը դա բնութագիրն է, այսինքն մենք ունեինք, մենք նույնպես այսպիսին էինք, հիմա փոխվել է, մենք ինքնագովազդով չենք զբաղված, մենք զբաղված ենք Աստծուն գովազդելով, Աստծո գովասանքով, այստեղ բառը բառացի կնշանակի ալազոն, ինքնագովասանք կատարող։ Մեկ այլ հատվածում, երբ որ այստեղ խոսում ենք հեթանոսների մասին, առաքյալը նաև առադառնում է, որ նաև հրեաները, որոնք կրոնավոր են, ունեն բնութագիր որպես բարոյական անձի, օրենքի միջուկից ստեղծված, ասում են, նրանք էլ են պարծենում, ինչով են պարծենում, ասում, ոչ, պարծենում էին օրենքով, իրենց ծիսակատարություններով, մոմավառությունով, եթե վերցնենք այսօրվա վրա կոնտեքստուալիզացիա անենք, եկեղեցի հաճախելով, գիտես, ասում ես 30 տարվա հավատացյալ եմ, սա պարծանքա քո անձի վրա, ասենես, այս պարծանքը ուղված չի Աստծո վրա, այս պարծանքը մեր անձի վրա է, սա կարևոր է, եկեք անադառնանք երկրորդ գլխի 23 համարի, տեսեք 23 համարի վրա, դու որ օրենքով պարծենում ես, օրենքի դեմ գործելով Աստուն անարգում ես, այստեղ տեսնում ենք, որ նաև, այսինքն հրեան առաքյալ ներկայացնում, որ նաև կրոնավոր անձը ունի պարծանք, որը նույնպես ուղված է իր անձի վրա, սա միգուցե մի քիչ ծածկված է, հեթանոսը ուղակի իրանագովում, իսկ սա Աստծո օրենքով է պարծենում, բայց իրականում ասում է, այդ օրենքը ինձ է տրվել, այսինքն իր անձով է պարծենում, այդ օրենքը ինձ է, մարգարեները հրեաներ են, ես հրեա եմ, ասում եք, ես այս եկեղեցուն եմ պատկանում, ես այստեղ եկեղեցու գովազդը չի սենես, այստեղ քո անձի գովազդն է, եկեղեցին որպես օգտագործում ես, որպես կարելի ասել, որպես առարկա, որ քո անձը բարձրացնես, նորից ուշադիր եղեք, օրինակ մենք մի քիչ հետո անդրադառնալու ենք ընդհանուր արմամ հռոմեացի ստում, անդրադառնալու ենք կրոնավոր անձի որոշ հատկությունների, որի գլխավոր սկզբունք արտահայտվելու է փարիսեցիության մեջ, փարիսեցիությունը սենես, մի եթե մի բառով բնորոշենք, այն ոչ թե կեղծավորն է, կեղծավորը նրա ընդհանուր հատկությունը, այն կեղծավորը, բայց ինչով է ինքը կեղծավոր, նրա աստվածաշ պաշտությունը կամ աստվածճանաչությունը ցուցադրական է, շոու, այն ցույց տվող է, ցույց տա, դա մար Հիսուս Քրիստոս երբ որ խոսում է փարիսեցիների մասին, օրինակ եթե անդրադառնանք
Մատթեոս 23-րդ գլխում առնդարում է 6-րդ գլխում այս մասին, կտեսնեք նրանց աղոթքը, ցուցադրությունը, նրանց աղոթքը ոչ թե ուղղված Աստծուն, այլ ուղղված մարդկանց առաջ, որպեսզի ցույց մարդկանց, նրանց ծոմապահությունը, նրանց ողորմությունը, նրանց բարի գործերը, բոլորը ուղղված մարդկանց ցույց, ոչ թե իրականում անկեղծ Աստծուն և քո եղբոր կամ քրոջ համար անկեղծ, նույնիսկ ծածուկ, չկա սա, որտեղ նրանց աստվածապաշտություն, այսինքն փարիսեցին իր էությունով այն ցուցադրողն է, ցույց տվողը, ցուցադրող անձի միջուկը ո՞րն է, իր անձի գովազդը, տեսնում եք, իր անձը բարձրացնելը։ Իմիջալոց շատ անձեր կան, որոնք հավատքով են, որոնք իրենց համարում են հոգևորներ, տեսեք ինքը որոշ մի բան գիտի, ճշմարտություն գիտի, ուսումնասիրել է, որոշ կարոզներ է լսել։ Եվ իմացությունը, տեսեք, նույնպես օգտագործում է ցուցադրություն։ Ինքը երբ որ որևէ մեկը մի սխալ բան անում, ինքը անմիջապես հանդիմանում և հարցակվում է նրա վրա։ Կարծես կներեք բառը, բուրտերիերի նման հարցակվում է, որ գզի։ Այստեղ խնդիրը նա չի, որ ինքը այդ անձին ադարձավ այդ անձի սխալին, որպեսզի օգտակար լինի, լսողներն էլ շիվեն, ինքն էլ շիվի, այլ ավելի ցույց տալի, որ դու սխալ ես, այսինքն ցույց տալի, որ ես ճիշտ եմ։ Սա նույնպես փարիսեցիություն է, որտեղ սա նույնպես իր միջուկում ունի, ինչը ցուցադրությունը։ Տեսեք, սա կարևոր է, եւ ցուցադրության սկզբունքում գալիս է առաջ մեր անձի գովազդը, մեր անձի բարձրացումը, այսինքն պարծանք մեր անձով։ Եվ առաքյալը արդեն մեր 5-րդ գլխի 2-րդ համարում շեշտում է, որ ոչ միայն այս կարգավիճակը մենք ունենք, ամուր կանգնած ենք, այլ նաև պարծենում ենք, եկեք անդրադառնանք որոշ հատվածների։ Հետաքրքիր է, որ առաքյալը այս միտքը ինքը ոնց որ կարմիր գծով փորձում է զարգացնել, որպեսզի ցույց տա հակաթեզիսները։ Տեսեք, օրինակ, եթե հրեան պարծենում էր ասո օրենքով, թլպատությունով, որը իմիջալոց մենք խոսել ենք, որ այն ընկալված էր որպես Մովսեսից էս, արդեն կտրել էին Աբրահամի ուխտի նշան, որպես արդեն ներկայացում էին որպես Մովսեսից էս օրենքի ձեռքով կատարած գործ եւ պարծենում էին սրանով։ Այսինքն այս առումով պետք է մենք հասկանանք, որ առաքյալը այս ամեն պարծանքը արդեն, օրինակ, 3-րդ գլխի 27 համարում ջարդուփշու ասեց, հիմա ուր է պարծանքը, եւ հետեւից ասեց, խափանվեցավ, պարծանք չկա, բայց առաքյալը այստեղ չի ասում, որ ընդհանրապես պարծանքը խափանվեց, օրենքի գործերով խափանվեց, որտեղ նրանք, որոնք ուզում են օրենքի գործերով արթանան, պարծանք կունենան, ինչպես նաեւ 4-րդ գլխի 2-րդ համարում է խոսում, եթե Աբրահամը օրենքի գործերով արթարացած լիներ, պարծանք կունենար մարդկանց առաջ, բայց Աստծո առաջ ոչ, բայց արդյոք մարդիկ են Աբրահամին փրկություն շնորհում կամ արդարություն շնորհում, այսինքն այդ սնոտի է, դատարկ այդ պարծանքը մարդկանց առաջ, դրա համար գովեստը հետագայում մենք նայելու ենք, առաքյալն ասում է, իրական գովացողը մարդուն ոչ թե պիտի լինի մարդը, այլ Աստված, եւ կարեւոր է, որ մարդը գովասանք ընդունի, ոչ թե մարդկանցից, սա հենց մարդկանց փառք փնտրելն է, այլ Աստծուց, եւ եթե ասում է, սրտով թրպատվածի գովասանքը Աստծուց է, իսկ մարմնով թրպատվածի գովասանքը մարդկանցից, հրեան տեսավ քեզ թրպատված մարմնով, ասելու ապրես, դու ես փրկված, մարմնով թրպատվել ես, բայց իրականում փրկության գովասանքը դա Աստծուց է, որտեղ նա է սրտով թրպատում եւ ինքը տեսնում է սրտի թրպատությունը։ Ուրեմն այս առումով նաեւ տերը եկեք առադարան 3:27-ին, տեսեք, առաքյալն ասում է, հիմա ուր է պարծանքը, խափանվեցավ, ո՞ր օրենքով, գործերի օրենքով, ոչ, գործերի օրենքով չի խափանվում պարծանքը, գործերի օրենքով արտադրվում է պարծանք, գործերի օրենքով արդարացողը միշտ պարծենում է իր սկզբունքներով, իր ձեռքբերումներով, իր անձով պոտենցիալ կարողությունով, դա համար առաքյալն ասում է, ոչ, օրենքի գործերով չխափանվեց պարծանքը, այլ հավատքի օրենքով, այսինքն հավատքը մի բան է, որ մարդու կյանքից ինչն է տանում, պարծանք քո անձի վրա, ինքն է գովազդն հանում եւ ուղիղ տանում է քո պարծանքը Աստծո շնորհքի վրա, այ այստեղ է կարեւոր, որ մենք տեսնենք, այսինքն մենք պարծենում ենք Աստծո, Աստծո շնորհքով, սա շատ կարևոր է, եւ հենց Հռոմեացի 4:2-ում մենք նայում ենք, որ Աբրահամին անայ վերաբերում, Աբրահամն ասում է, թե օրենքի գործերով արդարացել են պարծանք կունենալ մարդկանց առաջ, բայց ոչ Աստծո առաջ, որտեղ այնպիսի կատարյալ գործեր չէր կա ունենալ, որ Աստված ասել, օ, այս ինչ գործեր ունես, կարաս պարծենաս, ես պարտական եմ քեզ փրկել, որտեղ դու կատարյալ գործեր ունես, չկա այդպիսի բան սելներս, նույնիսկ այն գործը, որ կատարյալ ենք համարում, որին որդուն հանեց զոհասեղանի վրա, դա հավատքով արդարանալու հետևանքներ, այսինքն այն հավատքը, որ այս անձի կյանքի եկավ, այդ հավատքը բերեց այդ գործերին, ոչ թե այդ գործերով Աբրահամ արդարացավ, որ պարծենա, սա կարևոր է մենք հասկանանք, եւ առավել, եթե մենք նայում ենք պարծանքին, մեր հենց հատվածի 5-րդ գլխի 11 համարում առաքյալ նաեւ խոսում է նույնպես պարծանքի մասին, եւ ոչ միայն այսքան, այլ Աստծով էլ պարծենում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռը, որով հիմա հաշտություն ընդունեցիք, տեսեք, որտեղ արդեն 2-րդ համարում տեսանք, որ հաշտվեցինք, արդարացանք եւ հիմա այդ շնորհքի մեջ կանգնած ենք, եւ արդեն որպես արդյունք այդ կարգավիճակի մենք ունենք նոր պարծանք, որի առարկան ոչ թե մեր անձնա, այլ Աստված,
11 համարում ենք կարդում։ Եվ ոչ միայն այսքան, այլ Աստծով էլ պարծենում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով։ Եվ հենց մեր երկրորդ համարում ասում ենք պարծենում ենք Աստծո փառքի հույսով։ Ավելին, եթե նայենք երրորդ համարին, մենք հետագայում նայելու ենք, ասում ենք այլ նեղությունների մեջ էլ պարծենում ենք, ինչի՞, գիտենալով կամ ունենալով հաստատակամ հասկացողություն, որ նեղությունները Աստված օգտագործում է մեզ իր զավակին նմանեցնելու։ Նեղությունները Աստված օգտագործում է մեր կյանքում, որ մենք իրեն փառավորենք առավելապես։ Ոչ թե որ փրկվենք, մենք փրկվել ենք արդեն ողորմությունով ու շնորհքով։ Այս նեղությունները ներգործում են, որպեսզի իրեն նմանվելով արտահայտենք ով Աստված մեր կյանքով եւ անպայման ավետարանի խոսքը փոխանցելով, որովհետեւ կա այսպիսի մի խեղաթուրված ընկալում, որ ասում են, կարևորը գիտեք, որ դուք ձեր գործերով Աստծուն փառավորեք, երբ որ կհարցնեն ավետարանի մասին, նոր խոսած եք, ոչ սիրելներս, ոչ, մենք անդառնանք սրան, առաքյալն ասում է տեղին, անտեղին մարդկանց տվեք, ասում է այս ավետարանի ճշմարտություն, եկեք անդառնանք առաջի գլխին, առաջի գլխի 16 համարում, առաքյալ ասում է, ամոթ չեմ համարում ավետարանը, ինչի ամոթ չի համարում ավետարանը, ուշադիր նայեք, ասում այն Աստծո զորությունն է մարդկանց փրկելու, այսինքն եթե դուք մարդկանց առաջ դնեք ձեր բարի գործերը, պարզապես ձեզ կգովազդեք։ Բայց երբ որ այդ բարի գործերի հետ մեկտեղ, իհարկե բարի գործերը պետք են, որտեղ նրանք թույլ են տալի, որ այդ մարդկանց հետ հարաբերությունը պահվի, բայց անպայման, որպեսզի ավետարանը փոխանցվի, սերներս, եթե ավետարան չեք փոխանցում, նրանք չեն փրկվի, որևէցե մեկը ձեր բարի գործերը տեսնելով չի կարա փրկվի։ Մարդիկ փրկվում են ավետարանի լույսով, որտեղ Սուրբ Հոգին օգտագործում է, ոչ թե ձեր բարի գործերը, այլ փրկության համար, ես չեմ ասում ձեր բարի գործերը չի օգտագործում, այլ նաև այլ ամբողջական օգտագործում է Աստծո խոսքը որպես փրկության միակ միջոց։ Ուրեմն շատ կարևոր է մենք հասկանանք, որպես երրորդ կետ մենք արդեն ներկայացրեցինք, որ մենք ունենք պարծանք եւ այստեղ առաքյալն ասում է պարծենում ենք Աստծո փառքի հույսով, եւ չորրորդ կետ մենք նայելու ենք հույսը, մենք ունենք կենթանի հույս, Աստծո փառքի հույսը։ Ընդհանրապես պետք է մենք հասկանանք, որ Աստված մեզ խոստացել է իր փառքը մցնել։ Եվ սա ոչ թե իմ ձեռքբերումն է, սա Աստծո խոստումն է, որին ես հավատում եմ, որ վստահ հավատք ունեմ դրա վրա։ Եվ սա նույնպես Աստծո ներգործությունն է, որ այդ հավատքը վստահ պահում է դրա վրա, որտեղ ինձ խոստացողը սատան խոս չի սիրել, ինձ խոստացողը նույնիսկ երթվելու կարիք չուներ, երթվեց, որպեսզի ցույց տա իր խոստումի ամփոփող լինելը։ Մենք այս մասին խոսել ենք եւ առադարել ենք 4-ին։ Բայց հիմա շատ կարևոր է հասկանալ, դες Գաղատասիս 6:14-ում Պողոս Առաքյալը Գաղատացիներին է ասում, որոնք փորձում էին օրենքի գործերով, այսինքն շնորհքով փրկվել էին, նորից մտում էին օրենքի գործերի տակ, որովհետև հրեաներից եկել էին եւ ասել էին, եթե չթափվեք, չեք փրկվի, կամ ավելի նրանց մղում էին օրենքի շաբաթներ պահելու, պահում էին թլպատության, մղում էին նրանց գործեր կատարելու որպես փրկության միջոց։ Բայց արդեն փրկությունը շնորհքով ընդամը առաքյալը այստեղ ասում է, ես չեմ պարծենում իմ մարմնով, որովհետև մի, նույնիսկ ես չեմ պարծենում, որ 8-օրվա թլպատված եմ եւ Բենյամինի ցեղից եմ, ասում է, դա մի ժամանակ ինձ համար պարծանք էր, բայց հիմա ես աղբ եմ համարում այդ ամենը Քրիստոսին շահելու համար, իսկ դրանք չեն կարա փոխարինեն Քրիստոսի կատարածը։ Քրիստոսի կատարածն է առավել եւ միակ ճշմարտությունը, որով անձը փրկվում է։ Քրիստոսի կատարածը, ոչ թե այնինչ ես եմ անում Աստծո համար, այլ այնինչ Քրիստոսով Աստված արեց ինձ համար եւ անդադար անում է։ Դամար մենք առնում ենք ոչ միայն հարություն տվեց, նա ասում է մենք հաշտություն ունենք նրա հարությունով, արդարացանք եւ որքան կապրեք նրա կյանքով, այն բարեխոսա նստած, հիշեք։ Ամեն դաթա, ամեն վարքյան անդադար։ Տեսեք կարևոր մի բան, եկեք անդադարանք Գաղատացիս 6:14-ին։ 6:14-ում առաքյալը կարծես սիլագիզմ է տալի, եզրահանգում, սակայն ինձ քավլիցի պարծենալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովը, որ նրանով աշխարհն ինձ համար խաչված է, եւ ես էլ աշխարհի համար քավլիցի, որ ես պարծենամ, այսինքն բայց միայն Հիսուս Քրիստոսի խաչովը։ Խաչով պարծենալ, սերնես, այդտեղ չի նշանակում, որ մենք պարծենում ենք այդ խաչ փայտի խաչով կամ խաչի սիմվոլով։ Խաչով պարծենալ նշանակում է պարծենալ Հիսուս Քրիստոսի կատարած զոհաբերությունով։ Մեր պարծանքը փայտի խաչը չի, սիրելիներս։ Պարծանքը այն խաչ սիմվոլը չի ամենտեղ։ Մեր պարծանքը խաչակնքելը չի։ Ես անցյալ անգամ տեսա մի քահանա խոսում է եւ փորձում է արդարացնել խաչակնքել հասկացողությունը։ Ինչքան ուզում եք խաչակնքվեք, բայց խաչակնքվելով որևէսի մի օգուտ եւ չեք բերի ձեր կյանք, այսինքն խաչակնքվելով չեք կարա Քրիստոսին բերեք ձեր կյանք, ընկալում եք, սա է խնդիրը։ Խաչակնքվեք, հարց չկա, բայց այն զուտ ծիսակատարություն է, եւ մենք շատ լավ գիտենք, որ իրական խաչի պարծանք նշանակում է Քրիստոսի կատարածի միջոցով պարծենալ, այսինքն Աստված է իմ կյանքում կատարել իմ փրկությունը, սրանով եմ պարծենում Աստծո արածով, ոչ թե իմ արածով։ Տեսնում եք, այսինքն այստեղ երբ որ առաքյալը խոսում է խաչի պարծանք, չի խոսում փայտե խաչի մասին, խոսում է Քրիստոսի կատարած գործ ամեն մեկ հավատացյալի կյանքի համար։
Amen մեկ փրկված զավակի համար։ Սա մասին է խոսք սելներս։ Եվ ես ուզեցա որպեսզի ամբողջացնենք, ուրեմն տեսեք, եթե մենք հիմա հրադարանք, մենք ունեցանք արդեն 3 կարևոր կարգավիճակ, ի տարբերություն նրանց, որ ասում են, դե չեմ խմում, չեմ ծխում, չեմ հայում, ոչ, առաջի կարևորը, մենք ունենք նոր առավելություն, մենք ունենք մուտք Աստծո ներկայություն եւ Աստծո շնորհքի մեջ։ Երկրորդ, մենք ունենք նոր կարգավիճակ, մենք ամուր Աստված մեզ կանգնեցրել է Քրիստոսի շնորհքի մեջ։ Եվ երրորդ, մենք ունենք նոր պարծանք, մեր պարծանքի առարկան փոխի Աստված, մենք չենք պարծենում մեր անձով, մեր կատարածով, մենք չենք պարծենում մեր արածով Աստծո համար, այլ մենք պարծենում ենք Աստված մեզ համար արածով։ Սա կարևոր է։ Երրորդ եւ չորրորդը, մենք ունենք նոր հույս, նոր հույս հասկացողությունը, որի մասին խոսենք մեր մյուս ձայնագրության մեջ։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։ Ես փորձում եմ կարճ-կարճ ձայնագրություններ անել, որպեսզի առավել կարողանաք չհոգնեք, այլ լսեք ամբողջությամբ։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։